Բարև ձեզ, այսօր նոյեմբերի 5-ն է, մենք կառավարության շենքի դիմաց ենք, ես կարծում եմ, որ շատ անչափ կարևոր ուղերձ եմ փոխանցելու, որքան էլ որ վատ տրամադրված լինես քո պետական պաշտոնյայի նկատմամբ, դու պետք է պահպանես հարգալի վերաբերմունքը, որովհետև հիշենք, միշտ կարող է նաև սխալ լինես։ Այնուամենայնիվ, քիչ անց ես փոխանցելու եմ այս հանրագիրը։ Օրենքով դիմումները մեր օրերում կոչվում են հանրագիր։ Հանրագիր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի 5 նոյեմբերի 25 թվականին։ Հարգելի Նիկոլ Փաշինյան, չէի ուզենա որևէ թթու խոսք ասած լինել որևէ մեկի, նաև ձեր հասցեին։ Բայց ով էլ ոտնձգություններ կատարի ազգիս նկատմամբ, նրան գոնե զգաստանալու կոչ անել ես պարտավոր եմ։ Դուք ավելի քան 7 տարի գրեթե ամեն օր խախտում եք կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը։ Հոկտեմբերի 18-ին ազգային համագործակցության կլոր սեղանը հրապարակավ անդրադարձավ ձեր օրինախախտ կեցվածքին եւ գրեթե միաձայն ահազանգեց հանրությանը, որ դուք կառավարության մի զգալի մասը վերեկացել կոռուպցիոն հանցավոր կառույցի։ Դուք դատական պատասխանատվությունից ազատելու, թույլ տված սխալների համար ապաշխարելու եւ դրանք հնարավորինս շուտ ուղղելու առաջնահերթ խնդիր ունեք։ Ձեզ ներկայացվող բազում իրական եւ ոչ այնքան համոզիչ մեղադրանքների մասին չէ իմ խոսքը, այլ հստակ հակասահմանադրական, հակապետական արարքի։ Ոչ եմ անում ձեզ անմիջապես գնալ գլխավոր դատախազություն եւ խոստովանական հայտարարություն անել առ այն, որ դուք անփութություն դրսևորելով ակամա, շակերտների մեջ եմ վերցնում ակաման, ոչ եք ասի միտումնավոր կերպով, խախտել եք կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի 21-րդ հոդվածի 5-րդ կետի պահանջը։ Դատախազությունը գործը կուղարկի քննչական կոմիտե, կքննեն, կուղարկեն դատարան եւ մեղմ պատիժ կստանաք։ Կարող եք նաեւ առողջական խնդիրների մասին տեղեկանքներ ներկայացնել եւ եթե իսկապես կան այդպիսիք, որքանով են այդ որակի լուրերը իրական միայն դուք կիմանաք, ապա կարող եք անմեղսունակ ճանաչվել եւ ընդհանրապես ազատվել քրեական պատասխանատվությունից։ Շատ կարևոր է ողջայության Հայաստանի բոլոր քաղաքացիների համար, որ վերջ դրվի ձեր, որպես մեր բոլորի ներկայացուցիչ ընկալմանը։ Այսինքն դուք մեր ներկայացուցիչը չեք, չգիտենք ում եք ներկայացնում, բայց Հայությանը եւ Հայաստանի քաղաքացիներին չեք ներկայացնում հաստատ։ Ձեր երեք, այսօր եւ վաղը կատարելիք վտանգներով հղի քայլերը, այդ քայլերի բեռը կործանարար կարող է լինել մեզ բոլորիս համար, իսկ որպես կասկածյալ կամ դատապարտյալ կամ անմեղսունակ ճանաչվելու դեպքում ձեր պաշտոնից հեռացումը կդադարեցնի, գոնե կնվազեցնի ձեր գործողությունների վնասակարությունը ու նաև ձեզ կփրկի։ Իմ հորդորը չկատարելով, այսինքն գնալ դատախազություն եւ ընդունել, որ հանցագործություն եք կատարել եւ խնդրել, որ ձեր հանդեպ մեղմ վերաբերեն, դա շատ կօգնի ձեզ։ Իմ այդ հորդորը չկատարելով, դուք ընդամենը մի փոքր ժամանակ կշահեք եւ ել ավելի կբարձրացնեք ձեր եւ ձեզ աջակցողների այդ կերպ կոռուպցիոն հանցախմբի մասնակից դարձողների վիճակը։ Վստահ եմ, համաձայն եք, որ մի քանի շաբաթ ավելի իշխանության մնալու այդ եսակենտրոն նպատակի համար չարժե մարդկային ճակատագրեր խեղել։ Դուք անմիջապես ինքնախոստովանությամբ դատախազություն գնալուց առաջ պատկան կառույցին, խոսքս վերաբերում է սահմանադրական բարեփոխումների հիմա նոր սահմանադրության հանձնաժողովին, պատկան կառույցին պետք է փոխանցեք տարբեր ժամանակ ինձնից ստացված եւ անկասկած ձեր կարգադրությամբ պարտակված հանրագրերը եւ օրենքի ու ձեր ընդունած նորմատիվ իրավական ակտերի ուժով
դրանք դնեք հրապարակային քննարկման։ Խոսքը վերաբերում է անմիջապես դնելու։ Տեսեք, Նիկոլ Փաշինյան, դուք 7 տարի ամեն օր հանցագործություն եք կատարել, այն էլ խախտել եք սահմանադրական օրենք, կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը։ Դուք գիտեք, որ կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի պահանջներից 1 տար խախտելու համար կուսակցությունների գործունեությունն է կասեցնում։ Իսկ դուք 7 տարուց ավելի խախտում եք այդ օրենքի ամենակարևոր ժողովրդավարություն երաշխավորող դրույթը։ Դա ոչ միայն օրինազանցություն է, այլև ծանր հակասահմանադրական արար, եւ դուք թեկուզ անուն ձեզ, չեմ ասում անուն մեզ, անուն ժողովրդի, անուն հայ առաքելական եկեղեցու, այդ բոլորը ձեզ համար խորտ բաներ են, այլ հանուն ձեզ եւ ձեր երեխաների պետք է շտապեք կասեցնել այդ չարագույժ գործընթացը եւ նվազագույնի հասցնեք այդ խախտումների հետևանքը։ Այս տողերը ես գրում եմ ոչ միայն որպես քաղաքական գործիչ, այլ նախ եւ առաջ որպես Հայաստանի անկախության պայքարի առաջնորդ, ում կոչերին հետևելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 90%-ից ավելին, մոտ 2 միլիոն 400 000 մարդ 1991 թվականին կողմ է քվեարկել իմ ազատ ու անկախ Հայաստան ծրագրին։ Ես այդ մարդկանց եւ նրանց ժառանգների հանդեպ պատասխանատվություն եմ կրում եւ իրավունք չունեմ թույլ տալու, որ նրանք որևէ մեկի կամայականությունների անառողջ դրսերով որումների զոհը դառնան։ Ստորագրություն Պարույր Հայրիկյան, այ իմ նախագահ, Հայաստանի անկախության պայքարի առաջնորդ 1968-ից 91 թվականներին։ Այստեղ մի բան ճշտեմ, ես ավելի վաղ եմ սկսել պայքարել ազգային գործերի համար, բայց առաջնորդի կարգավիճակում հայտնվել եմ 68 թվականից։ Այս կոչը, այս ուղերձը քիչ անց փոխանցվի պաշտոնապես, փոխանցվի վարչապետի աթոռը զբաղեցնող անձին, բայց այս պահից Հայաստանի բոլոր ազնիվ քաղաքացիները պետք է իմանան, որ այսօր մեկ շեշտադրում ունենք, այսօր մեկ գործ կա անելու։ Նրանք, ովքեր որ պատրաստում են ընտրություններին, լավ եք անում, պատրաստվեք, տունտունի խաղացեք, ամեն իսկապես կարող է դառնալ վարչապետ կամ չդառնալ, ձեր երազներին, առողջ երազներին իրականացում եմ մարդը, բայց այսօր մի գործ կա, անցավոր հակումներ ունեցող, հանցագործությունների մեջ կասկածվող մարդը չպետք է լինի մեր ղեկավարը, մանավանդ նա չպետք է տնօրինի մեր ճակատագիրը։ Սա է հիմնականը եւ առաջին հերթին Հայաստանի բոլոր կուսակցությունների ղեկավարները, հետո պատգամավորները, անկախ նրանից ԿՊ-ից կլինեն թե այլ ինչ-որ կառույցից։ Դրանք բոլորը պարտավոր են առաջնահերթ հարցը այս համարել։ Ձեր պապերն ու տատերը որոշ ժամանակ չլսեցին, դրա համար մեր անկախությունը ուշացավ, բայց հետո ի վերջո լսեցին։ Մի կրկնեք նրանց սխալը, այլ կրկնեք նրանց առողջ դիրքորոշումը, որ ի վերջո համախմբվեցին եւ կանգնեցին անկախություն հանրաքվեի ճանապարհով իմ ծրագրի թիկունքին եւ դրա շնորհիվ մենք դարձանք միջազգային իրավունքի ենթակա։ Հիմա այդ ձեռքբերումը փորձում են մեզնից խլել, իսկ մենք ոչ միայն պետք է դա հզորացնենք, ավելի կայուն ու ամուր դարձնենք, այլ պիտի առաջընթաց ապահովենք մեր բոլորիս համար։ Շնորհակալություն, որ ինձ հետևեցիք, ուրեմն ունենք գործ, մեկ հիմնական գործ, այդ գործը համակարգային փոփոխություն կատարելն է, որի նախագծերը 8 անգամ, պատկերացրեք, 8 անգամ տրված են եղել Նիկոլ Փաշինյանին եւ նրա ենթակա կառույցներին։ Լավատեսությունը չկորցնենք, ավելի վատ պայմաններում ենք եղել, չնայած պատաններ թշնամու բանտերում, դրանք եղել են միայն ազգային միացյալ կուսակցության մարտիկները այն տարիներին, բայց բացահայտ թշնամու, Հայաստանը վերացնել կամեցող թշնամու, Հայաստանը արևմտյան Ադրբեջան կոչող բռնապետի բանտերում մենք մարտիկ չենք ունեցել, բայց այդ ամենը շատ արագ ուղղելու ճանապարհն այն է, որ ոչ միայն այսպիսի փորձանքները, պատվաստները ասպարեզից հեռանան, այլ իսկապես իշխանությունը պատկանի քաղաքացիներին, պատկանի ժողովրդին։ Շնորհակալություն, որ ինձ հետևեցիք։